Նախորդ ելույթառախությունը եզրափակեցինք 18-րդ դարի լուսավորչական միեգինապաշտության ունիվերսալիզմի մահագույժով, որն իր առարկայական արտահայտություններ ցտացել՝ Տարօրինակ լիբերալ Ալեքսիս Դետոկվիլի, ցավալապաշտ, գաութարարություն ժողովարության ներքին հատկանիշը համարող քաղաքականության, բացիֆիզմի մեջ։ Լիբերալ մտքի այս 6-տակի շրջադարձը անարձագանք մնալ չէր կարող։ Եվ ինչպես որ սпасելի է, այն ցնունդ տվեց դ դոկվիլյան գաութերկությունը, նրա ռազմերկությունը, կայսերերկությունը վերանայող նոր հոսանությունների։ Այդ տեսաբանների շարքում առանձնանում է ֆրանսիացի մտածող, ժամանակից սոցիոլոգիայի հիմնադիրը համարվող Օգյուստ Կոնտը, որն ապրել է 1798-ից 1857 թվականներին։ Կոնտը ինքնորինակ ձևակերպում է տալիս պատերազմի եւ խաղության հարցին։ Արաճքաշելով պատերազմի եւ տնտեսության անհամատեղելի լինելու թեզը այդ երկուսի տարամերժության կանխադրույթը Կոնտի փիլիսոփայությունը պետք է դիտարկել նրա ապրած ժամակաշրջանի լայն անկվածում նույնեթե լայն համատեքստում երբ ֆրանսիական հեղափոխության Ռոբեսպիերյան հետճշմոթը եւ այդ հետճշմոթի ելած քստմնելի տեռորի มหազար հուրը տեսած եվրոպայում նայev Նապոլեոն Բոնապարտի գահակալության կայսր ու տենական զուլումը տեսած Եվրոպայում նոր ու կայուն հանրակարգ քիմնելու ուղիներ էին որոնում հանրակարգ, որնի տարբերություն նախորդների զերծ կլիներ դեսպոտիզմի հեղցական խեղդողակից։ Եվրոպայի առաջ ցառացել էր բարթեբարձ մի խնդիր։ Ֆրանսիական հեղափոխությունը հասցնել ավարտին, բայց այնպես, որ ոչ էլ ջուրը ընկնեն, չեզոքանան հեղափոխության մեծողի ձերբերումները։ Իրավիճակ, որ համընկել էր մի ժամանակագմիջոցի հետ, 19-րդ դարաշկիզը, երբ արդյունաբերական հեղափոխության, գիտության եւ տեխնիկայի նորագյուտ նվաճումներն արդեն խարխլել, ինչու՞ չէ հեղափոխել են եվրոպական հասարակության հնավանդ հիմքերը, բայց ոչ էլ այնքան էին առաջ գնացել, որ լիովին ըմբռնեին կամ իմաստավորվեին ըստ արժանվույն։ Խախտվել էր հնամի ահաստատությունների հավատովը, բաց նորադարնել դեռ չեր սկսել։ Կոնտը հարցական կիրավիճակի եւ պահնիրոկ բեկումնային համարելով լծվում է արտունաբերական արդի հասարակքն ու փիլիսոփայությունը կապող կամարող հարացույց՝ պարադիգմ ստեղծելու գործին։ Հետազոտության առերկա դարձնելով տիրապետող կարգերի եւ առաջընթացի փոխառնչությունների ուսումնասիրություն հայտակարգ, որի հասողությունից ինչ խոսք, դուրս չի մնում նաև պատերազմի եւ խաղության հարցը, որին սակայն կանդրադառնանքիչ ավելի ուշ, քանի որ թեմային վերաբերող նրա դատողությունները, որ ժամանակաշրջանի համընդհանուր դրամատվությունների արտահայտիչն են նաև, ավելի շուտ ացանցվում են, բխում են նրա ոսմունքի հիմունքներից։ Այնպես որ պատերազմի եւ խաղացան շուրջ նրա խորհրդածությունները ներկայացնելուց առաջ նախ անդրադառնանք Կոնտի փիլիսոփայության հիմնական դրույթներին, ինչպես նաեւ դրանց նշնչանքի աղբիջներին։ Այսպես Կոնտը մեկտելության ներքո ժողովում է կարծեսներ, հակ ըստեյության իրար բացառող տեսական տարբեր կոհակներ, տեսական հորցանքներ։ David Hume-ը եւ, և Իմանուئել Կանտից փոխառում է դրական, պոզիտիվ ֆիլիսոփայության ելման հայցարկը, պոստուլատը, որ Աստվածաբանությունն ու բնազանցությունը մետաֆիզիկան, իմացության ու գիտելիքի անկատար ձևեր են, եւ որ դրական, պոզիտիվ գիտելիքը պետք է հենվի իրերի էմբիդիայով փորձով հաստատելու վրա։ Եկեղեցական գրականությունից ëntորինակում է կաթողիկեա եկեղեցու նվիրապետության համակարգը այն է եկեղեցական կրոնական պաշտոնեության, ստորակարքերի հիերարխիայի անհրաժեշտության գաղափարը, համարելով, որ վերնախավի գույությունը անհրաժեշտություն է, եւ որ կառավարման լավագույն իդեալական համակարգերի հեցակետը հենվելու հաստաստյունը պետք է լինեն հենց մտավորականներից կազմված վերնախավերը։ Դե իսկ Լուսավորիչներից Հատկապես Գլոդ Անրի Սեն-Սիմոնից կոնտվերցնում է համատրական իրերն ու երևույթները միասնության եւ փոխադարձ կապի մեջ ուսումնասիրող եւ գիտական մեթոդաբանությամբ առաջնորդվող հասարակագիտության առնչեցության դղափը։ Գիտություն, որը ոչ միայն կբացատրի արդեն իսկ գոյություն ունեցող հասարակական կառքն ու հանգը, կվերհանի եւ կանխատեսի հասարակական ոյնաչափությունները, այլ եւ կծրագրի ըգծագրի լինելոցքը ապական գիտություն, որին մեր հերոսը Իսիդուր Մարի Օգյուստ Ֆրանսուয়া Կոնտը տալիս է, կոնտ, է սոցիոլոգիա անվանումը։ Կոնտը համարում էր, որ հասարակության վերակազմակերպմանը սովորաբար նախորդում է ապակազմակերպում որ նույնիսկ անգամ պատմության ինքնապար գործընթացների արդյունքում, այլ ոչ թե մարդու ազատ կամքի արտահայտությամբ բռնելու է գիտությանն ու մարդու մտավոր ուժին ապավինելու ուղին։ Ինչն էլ իր հերթին դառնալու է պատերազմի բացառման գրավական։ Իր այս եզրակացությունը կոնտահանգում է ինչպես գտնում են որոշ հետազոտողներ Օස්տվաց Լուսավորիչ մտածողներ, Ան-Ռոբեր Ժապտյուրկոյի եւ Մարի Ժան Անտուան Նիկոլատը Կոնդորսեի աշխատություններից։ Տյուրկոն, որ ժամանակին վիթխարի ազդեցություն է թողել պաթմության փիլիսոփայության վրա, համարում է, որ մարդկությունը որպես պաթմության ենթակա, պաթմության սուբյեկտ միատար է, որ անկախ գոյություն ունեցող տարբերություններից մարդկությունը մի أشունչ, միազանգված, միախումբ մի, մի, մի սուբյեկտ է, որ պատմության գողով անցնող antihանշիվ ամբերը լինի պատմական գործընթացները, թե փոለերը, անցքերը, թե եղելությունները, բոլորը մեկիպես մի գծային ընդհացության, անշեղ եւ ուղղորդ մի գնացության, առաջընթացի անկհակտելի մասնիկն են ցոս։ Ժորգոյի նպատակը միջնադարի նկատմամբ ձևավորված բացասական խիստ հակակիր վերաբերմունքը մակրագրելն էր։ Ինչին հետամուտ՝ առաջ է քաշում Միեգին ունիվերսալ պատմության իր հաղացությունը, որը հերկելով աղաշխարիի եւ նորաշխարիի ժող ու բաշան իրարից զատլինելու գաղափարը վերահաստատում է անցյալի ու ներկայի անդրոհելյութիան, առանցին դարաշրջանների շահկապվածության փոխկապված լինելու գաղափարը կարևորում է պատմության առանձին շրջափուլերի ճաճարներն ու փող պատճառականությունը ուսումնասիրելու ավանդույթը եւ այդ կերպ парат դաշտագետին է նախապատրաստում կոնտի հոլովուտային էվոլյուցիոն տեսության համար։ Ինչ վերաբերում է կոնտի տեսաբանության երկրորդ կողխորը՝ մահապատժից խուսափելու համար ինքնասպանություն գործած դ կոնդորսեին, որ նաեւ ինչպես շատերը կիմանան, Հասարակությունը մաթեմատիկայի մեթոդներով ուսումնասիրելու առաջամարտիկներ, նաև պատմության առաջընթացն ու բանականության առաջշարժը զուգընթաց արգացումներ համարող մտածող էր։ Իր ուրվագիծ մարդկային մտքի առաջընթացի պատմական ապակերի աշխատանքում դերնակրի դարձմանը պայմանական է իր արեր առadrում, մարդուն ու հասարակությանը։ Համեմատում է մարդու անձնային աճը հասարակության հավաքական աճի հետ, անհատի զարգացումը հասարակության հասունացման հետ, անհատի առաջխաղացումը հասարակության առաջընթացի հետ ու եզրակացնում է, որ հիմա, իսկ նա ապրել է 18-րդ դարակեսին, երբ մարդն արդեն քաղաքական մասին իր դատողություններում առաջնորդվում է փիլիսոփայական ու հանրային կարծիքով, այլ ոչ թե սնատամիտ իմաստակությամբ Հասելի արթարև առաջընթացի միանգամայն նոր նորաթռիչ ու թարմաշունչ արմիփուլի տևակոխել է բանականության դարաշրջան։ Այս փուլում կոնդորսեի համոզմամբ պատերազմի ճարիքը սրանից առաջ massamp սpanանած արևտուրը, որից ավանդներն նանկ ասելի թափով ու անհատնում երանդով մեծացել են, ոչ թե մարդու գիտակից ու վերահասու ներգործությամբ, այլ ընդհանրեն պատմական անկախ գործընթացների արդյունքում։ Հիմա արդեն փոխարինվելու է առաջնթացի նոր բարձրակետով։ Ակաման ինքնաբերականն ու դիպլոմացանը զիջելու են իրենց դիրքերը եւ մարտա հաստատելու է իր գիտակից ու խելամուտ վերահսկողությունը մարքային գույության ու շրջակա կեցության բոլոր parunakների վրա շրջափուլ, որի անդաստաններում պատմության անիվը պատտվելու է ոչ թե կեղակարծ բախտապաշտության, այլ թվի եւ հաշվարկի հեցանեվի շուրջ։ Շրջափուլ, որ բանալով ճշգրտության, ստուգության, հավաստիության, հաշվականության, այն է գիտականության նոր միտար գلولը, կառապնատելու է առաջընթացի գերագույն ցշնամուն, ճակատագրին եւ սապես ազատելու է մարդուն ինք թերություններից արատներից եւս մեկից պատերազմից սա իհարկե զարմանալի անկամիսկ տարօրինակ լավատեսություն է խոսել անբռնի աշխարից ֆրանսիական հեղափոխությունից դրան հաջորդած terror-ից ու բոնապարտի արշավանքներից հետո ավելին նույնքան զարմանալի անկամիսկ տարօրինակ է խոսել 4 հարվարքից մի աշխարհում որտեղ Մርկապահ ս լում էին հեղափոխության գրքերն ու ազգայնական ահեղույզերը։ onta sakain hetavelov irne shunchankhe aghpyurnerin, Gurgoyin yev Dkon dorsiayin chitho tapum arachntatsi yev ampateryazm apagayi handep ir havat, yev goyutsyan ekochum, vatmutyan anqakh yev inknavar ujere nererev datchnogh tesakan ir haratsuits. Tarberazatelov razmahen hasarakutyunnere artsunaberahen hasarakutyunnerits nagrum e vor hasarakutyunnere gortsumen est yerk'u napatakavorutyan. Մեկը նվաճումն ու այլ ռասաների ներմրնությունն է, մյուսը արտադրությունը, բնությունը հոգուտ մարդուն ծառայեցնելը։ Որբիսի հանույթը ավելի շուտ մարդախոմը, կոչվի հասարակություն, պետք է սևեռված լինի այս երկու նպատակներից կամ մեկի, կամ մյուսի վրա։ Հակառակ դեպքում հանույթը բնութագրից զուրկ խառնամփուղ է հասարակությունջը։ Սրանցից մեկը ռազմահենությունը կամ Ռազմահաղ նպատակադրությունները հնորիա համակարգի հատկանշաններն էին նորին արդյունաբերականություն։ Տարբերակում, որ հանդիպում է նաև Կոնտի ակադեմոսյան շրջանակների ինքաճանոթ, մարդկային գիտելիքի հոլովությունը, էվոլյուցիան, դասաբաշխող, հայտնի երրափուլի մեջ։ Առաջին փուլն իսկ Կոնտի թեոլոգիականն է, ռազմականը։ Երորդը դրական, պոզիտիվ փուլն է։ Այն է թե արchnաբերական կյանքի շրջանը։ Իսկ այդ երկուսի առանցում երկրորդ՝ միջանկյալ, անցումային, բանասանցական փուլն է 메տաֆիզիկականը։ Փուլերը բնականաբար առանձնանում են յուրաքերպությամբ՝ ուրույն Մարդու երբնական ուժերի հանդեպ տածած հիացական սարսափն ու զարհուրական զմայլումը։ Իսկ հասարակություններն էլ այդպեսի աշխարում լինում են ստրկատիրական ու զինվորական։ Զարգացման այս փուլում անծանոթն ու անբացածրելին վերագրվում են երբնականին, աշխարնն էլ իհարկե ընդանում է ոչ թե ըստ ինչ-ինչ օրենքների կամ օրինաչափությունների, այլ անմռունջ, անսում է են տարկվում է իրական կամ անիրական մի ինչ-որ արարացի, միանձնյական քին ու կամահաճ քմայքներին։ Երկրորդ՝ բանասնցական օրինապաշտական փուլը, աստվածաբանության, իսկ հետագայում գիտականության բերող փուլն է։ Այս փուլը նա տրոհում է 3 ենթափուլի։ Առաջինը ֆետիշիզմի, կոպքենականության ենթափուլն է։ Այստեղ չկան հոգևոր спасаվորներ, քուրմ եւ գղեր, քանի որ աստվածներն ասի ենթափուլում։ Տանձրացական, նույն է թե շոշափելի ու զգայելի առարկաների մեջ բնակվող էակներ։ Երկրորդ ենթափուլը բազմաստացությունն է, երբ մարդկային միտքը ավելի համակարքային, ավելի նրբակնին ու բազմապարտ առնալով ծնունդ է տալիս նոր մի դասին՝ աստվածների օշնությունն ու բարի կամքը փոխանցող սրբհամեր մունջ օշ ներկակներին հոգևորականության փուլի վերջին անկախելի ենթաշրջանը մի աստվածացյալ ենթափուլն է երբ երկնակալն ու գոյարարը մարթարաշն ու ամենակալը աշխարհաստեղծն ու ամենարարը նույնացվում են մեն մի գերբնական գույցան հետ բանազանցական վերացական փուլուն որըստ կոնտի megenarkել է միջնադարյան եվրոպայում 1300-ականներին Մարտ նաշխարի մեջ սկսում է տեսնել իր հակումների բնական արտահայտությունը։ Դեռ իհարկե հավատում է Աստծո եւ աստվածային զորության գոյությանը, բայց քանի որ Աստված վերացական, ոչ առօրեական արարած է այդ փ <li>Մարտը սկսում է սեփական գոյության եւ իր մարդեղինության, իր անձի, իր թերությունների եւ սխալականության հետ կապել աշխարհի արատներն ու անկատարությունը։ Բանաս anthracանը թեոլոգիական մտածողության բնական ճանաչությունն է, որի ժամանակ սակայն երևակայությունը սկսում է տեղի դար եւ հուշիկ քայլերով զիջել դիրքերը բանականությանը։ Համոզունքին, որ Աստվածն աստված, բայց ամենայն ինչի հետևում չէ նա, որ մարդը պետք է որոշակի կարգ կանոն եւ օրինաչափություն քննтри բնական աշխարում եւ գտնի դրան։ Աշխարը բացատրելու բնազանցական փորձերը թերի են ու անկատար ինչ-որսք։ Բայց բեկումնայինն էին մարդկության մտքի պատմության ու մտքի առաջընթացի համար։ Քանի որ հենց այդ հոլովույթում է, որ մարդ կան միտքն անցնում է բնական երևույթների մեջ՝ օրինաչափություն փնտրելուն, եւ դենեացում, զգայականությամբ եւ ոճ զգացմունքայինությամբ առաջնորդվելու իր վարալությունները, պրակտիկաները։ Երորդ՝ գիտարթունաբերական փուլում կամ ավելի ճիշտ կլինի ասել գիտական եւ արժանաբերական փուլում իրենց ցիկակալությունը hegemonian են հաստատում դրական փիլիսոփայությունը եւ հասարակաց հարաբերությունների կազմակերպման արժանաբերական ձեւերը սա դրապաշտությունը պոզիտիվիզմը մարդկային մտքի զարգացման հոսքքերին այն է թե վերջին եւ բարձրագույն փուլն է բոլորից Մարդն այս շրջանում տրվում է աշխարի ներքին օրենքներն ու օրինաչափությունները բացահայտելու, ըմբռնելու, վերհանելու փնտրտուքին, առաջնորդվելով արդեն ոչ թե կրոնական եւ աստվածաբանական, կամ գեղարվեստագիտական ու սնոթիապաշտական ուղումներով, այլ ճոր գիտականությամբ։ Այս վերջին փուլում մարդկային մեծնայելը չի վազում բացարձակ կահափարների ու առավելական հաղացքների հետևից անդ հակարակը լծվում է աշխարհի ցակման դրա վերջնահանգվանի եւ երևույթների պատճառաբե տանկային կապերը վերհանող օրենքների ուսումնասիրությունը որ մեծացնում է դիտարկման դասակարգման փորձարկման եւ ապածուցողականության կարեգորիությունը սա իհարկե մտածողություն է որ ոդկով գլխով լիուլի համապատասխանում է արժունաբերական հասարակություն ստեղծելու պահանջներին կոնտնել Նախորդների պես կարծում է որ պատերազմի գոյությունը միանգամայն արդարացված է եղել թե վախ շրջանում թե հաջորդ անցումային բնազանց մետաֆիզիկական շրջապղու քանի որ մարդու արժանաբերական հմտությունները դեռ այնքան զարգացած չեն եղել որբիսի մարդը հրաժարվի պատերազմող զավթողական գերնպատակի Այլե սակայն իրավիճակը նրա ապրած ժամակներում, երբ իր հրասը բակ արշավությունն է սկսել, արտունաբերական առաջ ընթացը եւ երբ մարթը բախվել է երևակայությունը դիտարկмам, այն է թե հորինվածքը փորձով փոխարինելու, իսկ դիտարկման հիմքում էլ տեսաբանություն դնելու անհրաժեշտության հետ։ Հիմա, ինչպես նա է բնդում, հետևելով Նիկոլադա Կոնդորսեին, Եկել է դրական ոգու այն է թե պատմությունը եւ հասարակությունը գիտության հիմամբ վերլուծելու ժամանակները Իրական դրական ոգին գրում է նա իրերն ինչպես որ կա տեսնելու կարողությունն է որբիսի մարդը կարողանա հանդես գալ կար, ուսումնասիրությամբ հիմնավորված եզրակացություններով ու կանխատեսումներով Կոնտը ցանկ եւ երանդ չի խնայում որ պատմությունից բացառի դիպչվացականությունը պաթահականության գործունը Քանի որ միայն այս կեր կարող է ցույց տալ, որ քաղաքակրթությամբ այտերը ཐակում են առաջընթացի, անշեղ ու անխախտ եւ կան խորոշված արհետով։ Այս ոգով արված ուսումնասիրությունները կարծում են, Թույլ կտան, որ մարդկությունը կանխի հակամարտության հետագաբրնկումները։ Ավելին, արդեն իսկ նկատելի են բնդում ենա մարդու խոքի կերտվածքի փոփոխությունները։ Մարդիկ արդեն իսկ շկամության բենդիմում կամավոր զինծառայության Մանավանդ որ գաղութային կառավարման անկումը իմաստաստազկել է պատերազմ մղելու անհրաժեշտությունը։ Եվ երջերապես կարծում ենա դրական ողքին ի վեր չո նաև համակելու է բանակին, որին meyen մի գործարույթ է վերապահվելու ապագայը։ Ներպետական, քարքո կանոն հաստատելու, ջանդարմական, ոստիկանական հանձնառություն։ Արտաքին քաղաքական հարցում էլ է կոնտը պատախնթիր հետևողականություն դրսեւորել կոչանելով անգամ հորդորելով որ ֆրանսիան պետք է ազատություն շնորհի իր բոլոր գաղութներին որ ավելին հարկավոր է աշխարհի 4 ցագերում եղած բոլոր պետությունները մասնատeil եւ տրոհել շատ ավելի փոքրակազմ միավորների սրանքն ակնարկում են անհրաժեշտ գործողություններ են որ կամրացնեն դրական այսինքն դիտելիքա հայն խաղասեր եւ արժանապետական եւ աշխատասեր հասարակությունների հիմքերը Գորցենթաուց, որ նրա խորին համոզմամբ արդեն իսկ megenարկել ու բռնել է իր գնացության անշրջելի ճանապարհը։ Կոնտի առաջքաշած թեզը, թե արցունաբերականությունն ու պատերազմականությունը, արցունաբերական տંતեսությունն ու պատերազմը երկու անհաշտ եւ անհամատեղելի երևույթներ են, առաջին հայացքից կարող է ավելի վաղ մտածողների մտքի կրկնության դպավորություն թողնել։ Միգուցե բաց պետք է շեշտել, որի տարբերություն իր ավակների կոնտ դեն են դում նախընթաց մտածողների զուշավորությունն ու աներ բայորեն ու անսեթև է դնում է, որ պատերազմն ու բռնությունը բացարվում են արտի արchnաբերական դրական գիտելիքի վրա հարەسխված հասարակություններ։ Որքան էլ որ, որ այս փաստարկը հակասեր իրավիճակին ու խնդրահարույց թվալ այն ճապից դուրս գաթակղի չեր, որը գրավեր հետագա ազատականների դրանց Թվում անգլացի մտածող ու հոլոհոթային տեսության ճատագով Հերբերտ Սպենսերի ուշադրությունը, որոնք ոդից հետո ամենայն նվիրումով եւ հրաբուր բխտավառությամբ լծվում են այդ թեզը զարգացնելու ոչ այնքան դյուդին հանձնառությամբ